Ողջույն հարգելիներս, ես հուսում եմ, որ դուք ինձ լսեք եւ շարունակում ենք մեր ուղիղ եթերը։ Միացեք եւ մենք կունենանք մեր ուղիղ եթերը։ Ես տեսակով okay. Բարևձեզ, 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 ես հույս ունեմ, որ ես ուղիղ եթերը հնարավոր կլինի Վարուժան Ավետիսյանի հետ ես տեսակ կապի մեջ մտնենք, կխնդրեմ հրավեր ուղարգեք պարոն Ավետիսյան, եվ մենք մի րոպե հարաբերները ուղարկենք, որ միանան մեր ընկերները, նույնպես եւ ունենանք ուղիղ եթերում միասին։ Ես ներողություն կխնդրեմ նախորդ, ես տեխնիկական խնդիրներ առաջացան, չկարողացանք միանալ, եւ շատ կարևոր բաներ էլի ուղիղ եթերեր, իմ կարծիքով ցավոք սրբի չեղավ կապվել այդ ծրագրի միջոցով։ Okay. Ես հույս ունեմ, որ կստացվի։ Էլի նորից ես կուզենայի շնորհավորել բոլորին այս կապակցությամբ մեր մայիսի 28-ի, ողջույն, ողջույն, ողջույն։ Ուրեմն հիմնական թեման էլի իմ կրկնեմ նախորդ նախքան մեկ վարգը հա, չէ, Վարուժան ջան, ես ուղղակի հիմի ուղիղ եթեր էլ հեռախոսով անջատեցի զումը, եւ հիմի ուղիղ եթեր եթերին հիմի որ միանակ հեռախոսը տեղ ցույց, ինչպես սովորական, այսինքն դուք բան կենեք, ուղիղ եթերը գնայեք, այդտեղ բանի տակ այդ մեկնաբանությունները կա, այդտեղ դերնի ուղարկեք բան, send request, ուղարկեք պահանջ, որ միացնեմ։ Եկ կամ ես երբ որ տեսնեմ, չէ, այդ ուղիղ եթերին հեռախոսով որ միանաք, ցույց կտա, որ դուք կարող եք բանանել, առաջարկել միանալ ուղիղ եթերին, եւ ես արդեն կընդունեմ առաջարկը, կամ ես կտեսնեմ, որ դուք կնայեք ուղիղ եթերը, ես հրավեր կուղարկեմ, ընդունեք այդ հրավերը, միացեք այդ ուղիղ եթերին։ Այո, այո, հիմի որ կա հեռախոսով միանակ ուղիղ եթերին, անմիջապես կմիացվի, ցույց կտա, ես կարող եմ հրավիրեմ, թե չէ։ Այ այստեղ մի քանի հեռախոսով, հեռախոսով, այո, դա պետք է հեռախոսով անեք, որ օքեյ, շատ լավ, օրիակապ, սպասենք, հիմի կմիանա եւ այսօր իմ կարծիքով երեք թեմա քննարկելը երկար չպետք է տևե, քանի 30-40 րոպե շատ կարևոր խոսակցություն կլինի,
Եվ երեք թեմա ընդամենը կամ 4 թեմա մենք կարող պետք է քննարկենք։ Ահա, ես միացնեմ Ավետիսյանին, հույս ունեմ արդեն ոչ մի սխալ կամ ծկծկուն տեղի չունենա։ Ահա, միացանք։ Ողջույն, ողջույն, Վարուժան ջան։ Բարև ձեզ։ Վերջապես ստացվեց, այո։ Բարի երիգուն, բարի երիգուն։ Ահա, ուրեմն շնորհավոր բոլորին մեր այսօրվա տոնի կապակցությամբ։ Եվ մենք այսօր ունենք մի հատ հրաշք օր, մայիսի 28-ը, մեր հանրապետության, մեր անկախության, իրոք անկախության տարեդարձն է, 102-ամյակն է, և շատ մեծ խորհուրդ ունի այս մեր 102-ամյակը, որը այսօր հայտարարությամբ իհարկե մենք հանդես եկանք, ես եմ միացած նախաձեռնող խմբի կողմից, ազգային դեմոկրատական ժողովրդավարական թևերի կողմից, և կխնդրեմ դուք այսօր մի քիչ մանրամասնեք հայտարարության իմաստը, քանի շատերը կան, որ չգիտեն, թե ինչի համար է այս տեսակ հայտարարություն տեղի ունեցել։ Շատ կարևոր հայտարարություն էր, և ես ուղղակի չգիտեմ, տեղիցս վեր թռա, ուրախությունից ես տեսա, միանգամից կիսվեցի։ Խնդրեմ։ Բարի, բարև ձեզ, ողջույն բոլորին, շնորհավորում եմ անկախության օրվա արթիվ, մեր նոր պատմության թերևս ամենահիշարժան օրն է, և ամենակարևոր ուղերձը, որ պարունակում էր այսօրվա մեր հայտարարությունը, դա ժառանգություն ընդունելու և ժառանգությանը տեր կանգնելու ուղերձն էր, որը պետականության պարագայում դրսևորվում է իրավահաջորդությամբ։ Եվ հայտարարության մեխը իհարկե իրավահաջորդությունն էր, առաջին հանրապետության իրավահաջորդ որպես մեզ համարելը, այդ որպես այդպիսին դիրքավորվելը, և այդ իրավահաջորդության ամբողջ իրավաքաղաքական ռեսուրսը, այդ հսկայական ռեսուրսը արդյունավետ կերպով իրացնելը, ծառայեցնելը մեր ազգային իրքերի իրականացմանը, մեր, ինչպես հրճակագրում է նշված, մեր անժամանցելի, անսակարկելի, անոտարելի իրավունքների իրացմանը, որը մեր հայրենիքի վերատիրացումը և համայն հայության համախմբումը իր հայրենիքում։ Նաև հայտարարությունը հիշեցնում է ազատ, անկախ և միացյալ Հայաստանի կերպմանը հետամուտ լինելու համազգային նպատակին, բացատրում է ինչ է դա նշանակում, ազատ հասարակություն, անկախ պետականություն և միացյալ ամբողջական Հայաստան։ Եվ հատկական չէ նաև, որ մեր այս նոր պատմության ընթացքում ևս մեր պետականության հերթական վերածնունդը եղավ ապստամբության, համազգային ապստամբության շնորհիվ, Նարդարապետյան բնույթի այդ ընդվզման շնորհիվ, երեք ճակատներում հայ ժողովուրդը, սեղմված լինելով իր սրբազան լեռների այդ անկյունում, այլևս հասկանալով, որ որևէ տեղ չկա գնալու, և իր նախնիների ամբողջ ժառանգության լինել չլինելու, ընդհանրապես ազգի գոյության և նրա առաքելության իրականացման հարթականի առաջ կանգնած լինելու վիճակում է հայտնվել, և ըստ այդմ այդ սպանակը բացվեց 100-ամյակների բռնություններով, և արդեն այդ եղերնի աղորջ ավերներով, աղետներով այդ սեղմված զսպանակը բացվեց և ծնեց հայոց նորանկախ պետականությունը։ Ու այսօր մենք եթե կանք,
որպես քաղաքական ազգ եւ եթե կանք որպես պետականություն, թեպետ ոչ լիարժեքորեն ամբողջությամբ դեռևս չկայացած, այնուամենայնիվ այդ ճանապարհի վրա, ապա այդ ամենը Սարդարապատյան ընդվզման եւ առաջին հանրապետության լիցքի շնորհիվ է, այդ նրա տված այդ մղումի, նրա տված կենսականության շնորհիվ է։ Այո, Ուստի կրկին լորիս շնորհավորում ենք այս համազգային ամենամեծ տոնի արթիվ, մեր իրական անկախության օրը այսօր է։ Եվ մենք մինչև այս քաղաքական գիտակցության պատվովին չտոգորվենք, մինչև ամբողջ հոգով ու սրտով մեր մտավոր, հոգևոր, կամային ուժերի ամբողջական զորությամբ, եթե չնվիրվենք այդ գաղափարին, մենք արժանի չենք լինի մեր նախնիներին և չենք կարողանալու իրականացնել նրանց պատգամը, այն է ազատ ու ազատապատի ստեղծված կյանքով ապրելու հրամայականը։ Այո, Վարուժան ջան, եթե անցնենք ավելի ընկերական մթնոլորտի, ես կարծում եմ, որ ավելի հարմար Սիրո, կլինի, սիրո։ ինչի համար, Այո։ քանի այսօր իրոք մեր ուրախության օրն է, ես միշտ կհիշեմ այդ օրը, երբ որ կպատմեր իմ տատիկս, թե ինչ բաներով են անցել գաղտնի ճանապարհները, և հետո իմ պապիկիս հորեղբարը ինչպես է մասնակցել ճակատամարտին իրենց ազգականներով, հերոսամարտին, որից հետո իհարկե մենք կհիշենք 1920 թվականին բռնակցումը և զավթումը բոլշևիկների կողմից, և ես չեմ համարի դա Ռուսաստանի, այլ բոլշևիկյան Ռուսաստանի կողմից, որը որ հետագայում վերացրեց մեր Հայաստանի պետականությունը, անկախ պետականությունը, և բանից պարզվեց, որ մենք պաստորեն հետ նորից ընկանք այդ նույն երկու ճիրանների մեջ, մեկը ռուսական, մեկը թուրքական, այսինքն բաժանեցին իրար մեջ, մեջ-մեջ էր այդ որսը, և հափշտակեցին, և դրանով մեզի դրեցին բանտակ, այո, իրական բանտակ և կոնցլագեր սնել, համա այդ հսկայական համակենտրոնացման ճամբարը սովետական միություն փշավարերով պատեցին, և մենք կորցրեցինք մեր անկախությունը, ազատությունը և մեր հանրապետության իրավունքները, որ իրավարար վճռով տրված էր մեր հայրենիքին։ Ուրեմն այս դեպքում շատ հետաքրքիր մի հատ բան ներկայացնեմ, որ իմ համար հայտնություն է, որ դուք նաև բանաստեղություններ եք գրել, և 2011-ի ձեր գրած բանաստեղությունով կիսվեցի, իհարկե մեծ ուրախությամբ կարդացի, և զգացի ձեր ապրումները, այն հոգեկան վիճակը, որ դուք ապրել եք այդ ընթացքում, և որը բերեց և հասցրեց ապստամբության, համաժողովրդական ապստամբություններ, իրոք աշխարհով մեկ հայությունը նորից ոտքի ելավ, որպեսզի այս բռնակալությունից ազատվենք և դատապարտենք բոլշևիկյան այդ բռնազավթումը Հայաստանի, մոռանանք երկրորդ, երրորդ հանրապետություն, այլ ունենք մի հատ հանրապետություն և իրավահաջորդությունը շարունակենք։ Եվ ես իրոք հպարտ եմ ես հռչակագրով, և իրոք հպարտ եմ մասնակից ելնելու ազգային ես բևեռին։ Ես կուզենայի նաև, որ դուք մի քիչ ներկայացնեիք այդ իրավիճակը հիմի այսօրվա, և համեմատենք, այսինքն 18-ը թվի այն իրավիճակին, 88-ը, 70 տարի հետո, և հիմի 2020-ը, շատ իրար նման է իմ կարծիքով, մենք հլը չենք ազատվել այդ ճիրաններից։ Շատ կարևոր պահ է, որպեսզի մեր այ ազգը իմանա, թե ինչի համար ենք մենք այս դիրքորոշումը ընդունել։ Ինչ է կարծիք Մենք եք, համեմատությունը արդյոք ճիշտ է։ համաձայն եմ, որ նմանություններ շատ կան։ Իհարկե, աշխարհաքաղաքական, թե աշխարհաքաղաքական իմաստով և թե սոցիալ-տնտեսական իմաստով, ինչու՞ չէ նաև իրավաքաղաքական բազմաթիվ այլ առումներով, անշուշտ մենք հիմա շատ ավելի բարվոք վիճակում ենք, Այո, բայց համեմատաբար։ որոշ
Այո, որոշ առումներով մենք զիջում ենք այն տարիներին, 100 տարի առաջվա մեր նախնիների վիճակին, որովհետև այն ժամանակ մենք ծանրաբեռնված չէինք բոլշևիկյան թունավոր քարոզի այդ ստեղծած ժանգի շերտերով, Այո։ դա մեր կամքի և գիտակության վրա չկար, և մենք շատ ավելի ազատ էինք մտածում, մենք ավելի բնական մարդիկ էինք ու հասկանում էինք, որ պետք է ամեն ինչի գնով, այդ թվում կյանքի գնով, մեր ու մանուկ ոտքի կանգնենք և պաշտպանենք մեր պատիվն ու արժանապատվությունը, մեր ազատ ապրելու, մեր իրավունքը, ստեղծագործ մեր շնորհները, մեր զավակներին փոխանցելու իրավունքը։ Այսօր ցավոք սրտի այդ քարի մեջ արյուն կա, հոգեբանությունը շատ ավելի է սերմանված մեր այսօրվա հասարակության մեջ, մենք բազմաթիվ հոգեմտավոր կոմպլեքսների գերի ենք այսօր, և ըստ էության դրանք են, որ մեզ պահում են այս կիսագերության, այս կիսագաղութային վիճակի, այս կապանքների մեջ։ Ուրիշ իրականում, եթե լուրջ ենք նայում, խորն ենք նայում, ոչ մի խոչընդոտ չկա, բացարձակապես ոչ մի խոչընդոտ։ Այո։ Մտքի և կամքի հարց է, ուրիշ ոչ մի իրականում պրոբլեմ չկա, ոչ մի, այն ժամանակ այդպես չէր, իսկ հիմա այդպես է, մենք ինքներս պիտի մեզ հաղթահարենք, մեր հիմնական հակառակորդը այսօր մենք ենք, այդ ձեր նշած թրքա բոլշևիկյան բնույթի այդ համակենտրոնացման ճամբարը հիմա մեր մտքերում և ոգիներում է, Այո։ և մենք դրա դեմ ենք կռվում, դա պիտի պայքարենք։ Մեր, ինչպես ասում էր, կարծեմ, թե չեմ սխալվում ժամանակին, Սիմոն Երևանցի կաթողիկոսը, ցեցնի միջո է, այսինքն մեր մեջ է պրոբլեմը։ Իհարկե ժամանակին Թումանյանն էլ անդրադարձել է այդ հարցին իր դառնացած ժողովուրդ հոդվածով, հիմա ես պատկերացնում եմ, թե հանճարը ինչքան ավելի դառնացած կլիներ, եթե այսքան բանից հետո 30 տարվա իբրև թե անկախ պետականություն ունենալուց հետո տեսներ մեր հասարակության այսօրվա հիվանդագին վիճակը և ինչ բարերով կհեծեծար նրա ողբերգականությունը։ Այնուամենայնիվ մենք դրան զուգահեռաբար ունենք նաև անկախության սերունդ, մենք ունենք շատ լուսավոր երիտասարդություն, որ շատ ազատատենչ է ու արժանապատիվ է, և դա է մեր ապագան։ Ու այսպիսի, այո, հակասական գործոններ կան, բայց կշերքը թեքվում է դեպի դրականը, սա անհրաժեշտ է շեշտել և ուրախությամբ շեշտել, ու մենք հասկանում ենք, որ շատ կարճ ժամանակ հետո շատ արագ են զարգանում իրադարձությունները, և դրանք նպաստում են, որ այս հասունացումը տեղի ունենա, շատ կարճ ժամանակ հետո մենք ունենալու ենք գերակշռող գիտակցություն, որ տոգորված է լինելու անկախ, իրապես անկախ պետականություն ունենալու, իրապես ազատ անկախ պետականություն ունենալու, և իհարկե Միացյալ Հայաստան կերտելու գաղափարով, ու բնականաբար միտքը նյութական է, այն սկսելու է իրականանալ։ Այո, Կարծում եմ դա է մեր հիմնական այդ այն շամբուտը, որ մենք պիտի մշակենք և անդաստանի վերածենք բոլորս միասին, այս է, այս խնդիրն է, որ պիտի լուծվի, մենք մեզ պետք է հաղթահարենք և հենարան ունենալով իհարկե հիմնականում անշուշտ արժանին մատուցելով և գլուխ խոնարելով ավագ սերնդի առաջ, մենք պետք է արդեն հիմնական ծանրությունը դնենք երիտասարդության ուսերին, միշտ էլ այդպես է եղել, ազգային ազդագրական պայքարի որևէ փուլում, եթե երիտասարդությունը չի վերցրել դրոշակը, գործը առաջ չի գնացել, հիշենք շատ մոտ անցյալի մեր արցախյան հատվածի ազդագրման պայքարը, ակնհայտորեն երիտասարդ սերունդը վերցրեց բեռը և տարավ, այո, և անգամ պատանիները զենք վերցրեցին և գնացին ճակատ ու ազատագրեցին իրենց հայրենիքի այդ սրբազան հատվածը։
Այնպես որ այսօր էլ կոչ ենք անում մեր երիտասարդությանը գալ, հասնել առաջին շարքեր և ընթացքում ստանձնել բեռի առյուծի բաժինը, որովհետև գետնի վրա արդեն գործը պիտի առաջ գնա, իսկ գետնի վրա գործը առանց երիտասարդության մասնակցության, առանց նրա ավյունի, նրա ոգու ուղղակի անհնար է իրականություն դարձնել։ Ահա, ուրեմն շատ ճիշտ նկատեցիք, որ երիտասարդության վրա է ամեն ֆեռը այսօրվա դրությամբ, և իհարկե երիտասարդությունը մեծամասամբ շատ բաներում տեղյակ չէ, նաև մեր նորորյա այդ պատմության 10-20 թվականին մանրամասներին տեղյակ չէ, ավելի շատ հենց ձեր նշած ռուս թրկաբոլշևիկյան պրոպագանդայի, ինչպես ասած, բանն է, տակ է, ճնշման տակ է, բայց եկեք հիշեցնենք մեկ բան, որ այդ ազատամարտի մեր տարիներին 88-ը թվից կարելի է հաշվել ազատամարտը, քանի ելանք ոտքի, պայքարեցինք և տեղի ունեցավ պատերազմ, հրահրված Մոսկվայի կողմից, որը, որ ինչպես գիտենք, 90 թվականին օպերացիա կալցիո, մինչև 60 գայթի կոտորած, իհարկե նաև բանի Բաքվի կոտորածը, հայերի կոտորածը, և նաև Կիրովաբադ, որ Շահումյանի շրջանն է, դատարկելը բնակչության օպերացիա կոլցոյի միջոցով մարդիկ մեր հայ երիտասարդները զենք վերցրեցին, իհարկե որսորդական հրացաններ, դպրոցից բերեցին նաև հրացաններ, որ ռազմագիտություն կսովորեին, բաներին վերականգնեցին կրակելու հնարավորությունը, և այդ դրանով սկսեցին պայքարել տանգերի դեմ, և պաստորեն այդ պատերազմը ռուսաթուրքա-բոլշևիկյան, կարելի ասել, համագործակցության արդյունք էր, որում մենք հաղթանակաց դուրս եկանք, ի շնորհիվ մեր հերոսների, անձնազոհության, մեր ազգի, և այնտեղ կային, չմոռանաք, նաև մեր հրաշք տիկնայք, որ նաև այն սերունդից էին, երբ որ Սարդարաբադի ժամանակ նույնպես մասնակցեցին, Սոսեմ այգիի նման զենք վերցրեցին, և այսօր շատ աղջիկներ փաստորեն կան տարատեսակ ինչ-որ աղջնակներ երիտասարդ, որոնք որ ավելի շատ պրոպագանդա են անում առանց սահմանների Հայաստան, տեսել ենք, կարտացել ենք բարեկամություն ադրբեջանցի և թուրքերի, եթե շունը չի ուզե քեզ հետ բարեկամանա, ձերդ բերանը չես մտցնե, որ խաձը այդ շունը հարձակվի վրա, այդ կադաղած շան վրա, դու բարեկամություն չես անում։ Դրա համար պետք է այսօրվա դրությամբ մենք նաև ինչ-որտեղ օրինակ հանդիսանանք, որը ձեր օրինակն էր, իհարկե հպարտեմ այդ ձեր քայլով, սասնասեռերի հափշտանությունով, և ցավոք սրտի այսօր Արմեն Բիլյան ու Սմբատ Պարսեղյանը գերության մեջ են, և այս ապստամների ձեր կարգավիճակը գերությունից չփոխվեց ազատ գերիների փոխանակում կամ ազատ արձակում, այլ եղավ ինչ-որ ամնեստիայի պես պատմություն, որը որ այս Ամնիստիա չի եղել, մենք ամնեստիայի չի եղել, ամբաստանյալներ ենք այո, մտնում։ դեռ մինչև մի ամբաստանյալ եք, և իմ կարծիքով նաև ձեզ կարելի է պատանդ համարել այդ ռուսա-բոլշևիկյան, կարելի է ասել, Քաղաքագիտական այո, իմաստով կարող ենք ասել, որքան էլ ցավալի է, որ փաստորեն վերջին բոլշևիկը Սերժիկը չէր։ բանից պարզվավ, էլի ունենք շատ բոլշևիկներ, որոնք դատաիրավական համակարգում են, և Դե ինչու՞ միայն քաղաքդատաիրավական։ Ամբողջ այո, համակարգում, պետության առաջին դեպքից սկսած չխորշենք ասել ճշմարտությունը, այո, ցավալի է, բայց այդպես է։ Բոլորը այդ բոլշևիկա կոմսոմոլական մտածելակերպի կրողներ են, նկատի ունեմ հանգուցային պաշտոն զբաղեցնող բոլոր անձինք, շատ ցավալի է, բայց այդպես է, և մենք նույն կիսագաղութային համակարգում ենք, ընդամենը քաղաքական ռեժիմի մասնակի փոփոխությունը տեղի ունեցել, անձանց փոփոխությունը մեզ համար, հայության համար, հատկապես հաշվի առնելով մեր հազարամյակների կյանքը, վայրկյան չէ անգամ, վայրկյանի արժեք չունի անգամ, այո, և եթե այդպես նայենք, կիսագաղութային կեղեքիչ համակարգը պահպանվում է, մենք դեռ կիսապետություն ենք, քվազիպետություն ենք, և
չունենք ինքնիշխանություն իրապես, մենք դե ֆակտո անկախ չենք, մենք միայն դե յուրե ենք անկախ, բովանդակություն չունի, այսինքն ձև ունի, բովանդակություն չունի, և ինչպես ասացի, քաղաքական ռեժիմի մասնակի փոփոխություն է տեղի ունեցել, այն է ՄՀԿ-ը, բռնությունը որպես առաջնային և համակարգորեն կիրառվող գործիք առայժմ հանված է գործիքարանից Այո։ քաղաքական ռեժիմի, այսինքն կառավարման մեթոդների և միջոցների ամբողջությունից առայժմ հանված է, բայց նշաններ կան, որ իհարկե չեն կարողանալու, բայց նշաններ կան, որ փորձ է արվում նույնիսկ գործատության մեջ նորից դնել, և զուգահեռաբար կա նախկինների խնդիրը, ռևանշի խնդիրը. Հաստորեն մենք ունենք մի վիճակ, որ գործող իշխանությունը ջատագովն է կիսագաղութային համակարգի, իսկ նախկինները փաստորեն պայքարում են Հայաստանը ամբողջապես դասականորեն գաղութ դարձնելու հեռահար նպատակի Այո։ համար. Եվ շատ հեռու չեն իրենք իրարից։ Իրենք իրարից շատ հեռու չեն, ու մեր ժողովուրդը պետք է վերջապես կարողանա ճշմարտության աչքերին նայել, գնահատել իրավիճակը և հետևություններ անել։ Ինքնախաբեությունը ամենասարսափելի բանն է, որ կարող է տանել անգամ ամբողջական կործանման։ Ամենավատ բանը, որ մարդը և ազգը կարող է իրեն անել, ինքնախաբեությունն է։ Ես Մենք լրիվ համամիտ եմ դրան, որ ունենք մեր ինքնախաբեություն։ պատմության մեջ ինքնախաբեության զոհ լինելու ցավոք սրտի շատ օրինակներ, և այլևս մեզ ճակատագիրը չի ներելու, եթե մենք վերջին անգամ, իսկ վերջին անգամն է, մենք վերջին անգամ ինքներս մեզ խաբենք, այդ ճոխությունը մենք մեզ իրավունք չունենք թույլ տալու, պետք է զգոն լինենք, զգաստ լինենք, և ինքներս մեր նկատմամբ դաժանության աստիճան խստապահանջ ու կոշտ լինենք։ Հակառակ պարագայում մենք արժանի չենք լինի մեր նախնիներին, արժանի չենք լինի ազատ ու արժանապատիվ կյանքի։ Մասնավորապես այս վերջին ամիսների համավարակի հետ կապված, իբրև թե կանխարգելիչ միջոցառումների, համավարակի դեմ պայքարի միջոցառումների անցկացման որակը, վիճակը տեսնելուց ակնհայտ է դառնում, որ մենք ոչ միայն արտաքին քաղաքական իմաստով կայացած պետություն չենք, այսինքն չունենք ինքնիշխանություն իրական, այլև ներքուստ մենք կազմակերպված չենք, մենք չունենք կազմակերպված բովանդակություն։ Այն, ինչ հնարավոր է լինում իրականացնել, դա հազարամյակներով ձևավորված մեր ազգային բարոյականությունն է, որ բավականին մեծ մասով պահպանվել է, և մեր մարդավայել վարքը այնուամենայնիվ ապահովում է, բայց սա շատ քիչ է պետություն ունենալու, պետականորեն կազմակերպված քաղաքական ազգ որպես կայանալու և զարգանալու համար, սա շատ քիչ է։ Այո, ուրեմն Այսպիսի քաղաքական դասով, այսպիսի իրավաքաղաքական հայեցակարգով, որ հիմնված է ոչ թե առաջին հանրապետության իրավահաջորդության, այլ ընդամենը նրա բզկտված մարմնի մի կտորի վրա անիրավված սովետական վարչական միավորի, հայկական ԽՍՀ-ի իբրև թե իրավահաջորդության, մինչդեռ նա իրավունքի սուբյեկտ չի, միջազգային չի կարող լինել իրավանախորդ որևէ բանի, որևէ պետության, և դրա վրա հիմնված ու Արցախի կեղծ անկախության վրա հիմնված իրավաքաղաքական հայեցակարգով այս պետություն կոչեցյալով մենք չենք կարող առաջ գնալ։ Ինչի նման է, որ պետության ղեկավարը շնորհավորում է օրվա խորհրդի արթիվ, և միևնույն ժամանակ բացականչում է կեցը Արցախի Հանրապետությունը։ Ի՞նչ ենք ուզում ասել, մենք մեզ աշխարհով մեկ խայտառակ ենք անում, ծիծաղել ենք տալիս մեր վրա, ի՞նչ ենք անում, գոնե հասկանում ենք ի՞նչ ենք անում։ Ցավոք սրտի, Դե դա Կրեմլին այդպես հաճելի է, այդպես ենք ասում, որ հանկարծ չբարկանա մեր վրա։ այո Ախր պետք է ճիշտ հասկանանք, որ եթե կայսրություն է, ու եթե կա դու նրա շահերի իրացման տիրույթում ես, ուրեմն նա պետք է սպառի քեզ, բոլոր առումներով պետք է սպառի, պետք է յուրացնի։ Նա մեղավոր չէ, որ այդպիսին է, իր շահերն են այդպես թելադրում։ Ուրեմն բարի եղիր, դու քեզ մի դիրքավորիր որպես օբյեկտ, որ նա էլ քեզ տկաքոր նկատմամբ վերաբերվի որպես օբյեկտի։
դու քեզ հարգիր եւ արժանապատվություն ունեցիր, հետապնդիր քո շահերը, որպիսի սեղանի վրա դնելու բան ունենաս եւ խոսելիք ունենաս, ասելիք ունենաս, ակնկալիք ունենաս ընդհանրապես այս աշխարից։ Այո, ուրեմն Վարուժան ջան, շատ կարևոր հարց է եկանք, որ սա ամենակարևորն է երևի մեր անկախության 90 թվականի հրճակագիրը, որ կա, դա 100%-ով ձևափոխման կարիք ունի, քանի այդ ձևափոխվեց մինչև օրինականացվեց, ինչքան գիտեմ, քանի այնտեղ կար իրավահաջորդության հարցը 18-20 թվականի, թե ինչպես ձևափոխվեց։ Ոչ, ինչպես կար այդպես է, ոչ, ոչ, այնտեղ ուղղակի կներեք, որ ընդհանրում եմ, եթե դուք լավ հիշում եք, որ գերագույն խորհրդում տարբեր տեսակետներ եղան եւ որոշ դրույթներ շատ մեծ դժվարությամբ անցկացվեցին, հատկապես ցեղասպանության դրույթը շատ լավ քիշեն, ըստ էության դա մի վատ իմաստով անցումային ժամանակաշրջան էր արտացոլու, այսինքն 88-ից սկսված միացման շարժումը, որը իհարկե մեր առաջին հանրապետության իրավահաջորդության հիման վրա ազատ անկախ միացյալ Հայաստանի իրավաքաղաքական հայեցակարգին համապատասխան մեր պետականությունը վերականգնելու պայքարի մի բաղադրիչն էր, վերածվեց ընդամենը մի անհեթեթ գործընթացի, անջատվեց, մասնատվեց այդ իրավաքաղական հայեցակարգ եւ քիչ առաջ ասացի նման ընդամենը հիմնվեց Լենինաթաթուրք Դաշինքով ձևավորված տարածաշրջանային ճարտարապետության վրա, որը հետագայում նաև ի զարգացումն նրանց ձեռքբերած պայմանավորվածությունների, բոլշևիկյան Ռուսաստանի եւ Քեմալական Թուրքիայի ձեռքբերած պայմանավորվածությունների, արդեն ի վերջո ամրագրվեց Ստալինյան սահմանադրությամբ, փաստորեն մեզ թողնելով 29000 քառակուսի կիլոմետր այս տարածքը, որը մեզ հնարավորություն չի տալիս ոչ թե անգամ կենսունակ պետություն ստեղծելու, ինչը ամրագրված է հենց իրավարար վճռով, այլ ընդհանրապես ուղղակի թեկուս որոշակի հարաբերությունների համակարգի մեջ սուբյեկտ լինելուց էր մեզ զրկում։ Պատահական չէր բզկտվել այդպես Հայաստանը մասնատվել, որ հնարավորություն չունա գլուխը բարձրացնել։ Այո, այո։ Եվ պատահական չէր, որ մեր իմաստուն ժողովուրդը սկզբից եւ այդ ձեռքծեց Արցախի ազդագրմանը եւ անկախ պետականության կայացումը եւ Արցախի ազատագրումը շախկապեց իրար։ Սա պատահական չէր։ Այո, եւ սա շատ շատ խորը խորունք եւ իմաստուն այս ամբողջ գործընթացը։ Այո, ու մենք այս ամենից կրկնում եմ օգնելու եւ իրապես ազատ անկախ միացյալ Հայաստանի դրոշով առաջնորդվելու խնդիր ունենք։ Սկզբից մտոք, հոգով, մտքով, կամքով եւ ապա նաեւ գործողություններով ու ազգովին արդեն համախմբված մեր կազմակերպված քայլերով։ Ուրիշ ճանապարհ մենք չունենք եւ փառք Աստծո, որ հիմա դա կարելի անել խաղաղ հանգիստ, ընդամենը մեր վարկը փոխելով, մեր կամքը կիզակետելով այս նպատակի վրա, ուրիշ մեզ շատ մեզ ջանքեր մեզնից չի պահանջում, ինչպես պահանջում է ժամանակին մեր նախնիներից, կամ թեկուզ 30 տարի առաջ, 25 տարի առաջ, մինչև մեր ավակ սերնդից, այսօր այդպիսի մեծ ջանքեր չեն պահանջում, այսօր ընդամենը պահանջում է գիտակից կամային վարկ, ուրիշ ոչինչ բան։ Այո, ուրեմն այստեղ շատ կարևոր է բան նաև հարցադրում, ինչի մենք մինչև այսօր մեր հանրապետության ղեկավարությունը, բացի գիտեմ ինչի, ինչն է, այսինքն իրանց խանգարում, որ իրենք ձեռք մեկնեն, ասեն, եկեք օգնեք մեզի, այս վիճակից դուրս գանք։ Դա գիտենք ԿԳԲ-ն է եւ գիտենք այդ ռեժիմն է Մոսկվայի, որը որ մեծ ճնշում ունի եւ մեծ ազդեցություն ունի այսօրվա իշխանության վրա, սակայն իմ կարծիքով այսօր ժամանակն է, որ այս կառավարությունը արդեն գիտակցել, որ այսօրվա դրությամբ ստեղծվել է շախմատի լեզվով ասած պատային վիճակ, որ համավարակը նույնպես մծրեց այդ վիճակի մեջ, ավելի ներփակվեց Հայաստանի տնտեսությունը, եւ այսօր ունենք մի հատ կատաստրոֆիկ վիճակ, այսինքն գիտակցաբար թե
չգիտակցելով, թե ինչ որ դրամների սպասումներով ինչ որ վիճակ ստեղծվեց, սա մեզ երբեք ձեռնտու չէ այս վիճակը։ Դրա համար ինչպեսի մեթոդներով պետք է ճնշում գործադրել, որ իշխանությունը ընդառաջ գնա այս ազգային մեր բևեռին և վերջապես որոշում կայացնի ապրել, արժանավայել և հայրենիքի այս նեղ վիճակից ազգովի դուրս բերելու ծրագիրը ընդունել և առաջ տանել։ Այսինքն մեր հայրենիքը այսօր վտանգված է, մենք ունենք միակ հայրենիքը, մենք տասած հեռախոս չէ, որ գրբաններս մեկը կոտրվա, մյուսը վերցնենք, սա միակ հայրենիքն է, կորցրեցինք այլևս հազարավոր տարիներ երևի պիտի տևե, որ մենք ձեռք բերենք։ Երևի այդ գիտակցությունը չունին, դրա համար է այս վիճակը ստեղծվել։ Ախ, պատճառը, Հա, եթե ավարտեցի, ավարտեցի, այո, հա, պատճառը ակնհայտ է, պատճառը ակնհայտ է, կառավարման սուբյեկտը, այսինքն գործող իշխանությունները, իրենց բազմապիսիությամբ ավելի չեն համապատասխանում կառավարման օբյեկտին, ավելի պարզունակ են, քան կառավարման օբյեկտը, քան այն գործընթացները, որոնք տեղի են ունենում և որոնք պետք է կառավարել մի վիճակից վերել մյուս վիճակի։ Սա ակնհայտ է։ Եվ նայած այս պաթոլոգիան ինչ աստիճանի է խորացած գործող իշխանությունների պարագայում։ Եթե այն աստիճանի խորն է, որ նույնիսկ այն վիճակում, որ շուտով կառաջանա, այսինքն երբ ճգնաժամը կմոտենա իր պիկային վիճակին և արդեն շատ ավելի սուր պրոբլեմների առաջ կանգնենք մենք, այսօր մենք տեսնում ենք, գիտակցում ենք այդ ընթացքը, բայց դեռ ակնհայտորեն սրված չեն, այսինքն բարենային պրոբլեմ օրինակ այս պայմանին չունենք, մոտենում ենք առողջապահական ռեսուրսի հնարավորությունների շեմին, բայց դեռ չենք անցել եւ այլն։ Երբ ցավոք սրտի այս շեմերը կմոտենանք եւ կանցնենք, հնարավոր է, որ մենք դրա համար մեր հռչակագրի մեջ այդ ճանապարհի նկարագրությունը եւ մեթոդաբանությունը այդպիսին էր, որ ճնշում գործադրել գործող իշխանության վրա, որ նա ձևավորի ակաճգնաժամային անցումային կառավարություն, որն էլ ակաճգնաժամային անցումային ծրագրի միջոցով, ծրագրի իրագործման միջոցով երկիրը դուրս կբերի այս վիճակից։ Եվ այս հանգամանքը հաշվի առնելով, մենք փաստորեն ասում ենք, որ կա հնարավորություն, կա շանս գործող իշխանության համար, եթե հիմա դեռևս ի զորու չէ հասկանալու, ապա երբ կհասնենք նշածս այդ շեմային վիճակներին կամ կանցնենք դրանք, ապա այդ ցնցումը կարող է իրեն սթափեցնել և հասկանալ, որ սա որևէ իշխանության ուժի բանը չէ, որ սա ամբողջ ազգի ռեսուրսի լավագույն հատվածի ներգրավմամբ և նրա սիներգիկ կիրառմամբ առավելագույն արդյունավետության հասնելու միջոցով երկիրը այս վիճակից հանելու միակ ճանապարհ կա, և այդ միակ ճանապարհի այսօրվա պատասխանատուն ինքն է։ Եթե գործող իշխանությունը շատ սա չգիտակցի և ձախողի ընդհանրապես, կարող ենք ասել ինչ-որ առումով նույնիսկ թող մեծադղոր չնչի Հայաստանի Հանրապետությունը կանգնեցնի ձախողման շեմ առաջ, ապա բնականաբար ժողովուրդը իր խոսքը կասի և իր քայլը կանի։ Իսկ ճնշումը մինչ այդ բնականաբար պետք է լինի օրենքով չարգելված բոլոր միջոցներով, և քարոշական և հանրային տարբեր դրսևորումներով, և իհարկե եթե տա Աստված համավարակի վիճակը հաղթահարվի, ապա նաև թե կարիք լինի փողոցի գործողություններով, այսինքն ամեն օրենքով չարգելված, ամեն ձևով, ամեն կերպով պետք է ճնշում լինի, որովհետև մենք պետք է շատ արագ սթափեցնենք գործող իշխանությանը, որ նա իր հորինած և նախկիների կողմից սիրով ընդունված այդ սև սպիտակ ներկաներ նախկիններ, այ եթե ես չլինեմ, Նիկոլ Փաշինյանն ասում էր, մենք չլինենք Գագիկ Խաչատրյանն ու Սերժ Սարգսյանը կգնան, այո,
Գլուխները կարդալիքներից գլուխները պատին կտան, չեն կարող գալ։ Եթե Այո։ դուք ի վիճակի չեք, եթե դուք ի վիճակի չեք այդ հրեշներին, հանցագործներին զսպելու, որ նրանք գան, ապա մենք որպես ժողովուրդ ի վիճակի ենք եւ մենք կարող ենք դա անել, Այո։ դուք չեք կարող, ժողովուրդը կարող է։ Ու երբեք չվախեցնեք մեր ժողովրդին այդ կեղծ խրտվիլակներով, այդ դուք եք այնպես անում, որ նախկինները կարողանան քողարկված ձևով գալ, եւ եթե ձեզ շատ խեղճացնեն, բանալիները հանձնեք իրենց։ Այո։ Բայց դա էլ չեք կարողանալու անել, ասում ենք, որ դա էլ Անհնարալի։ չեք կարող։ Դուք այդ առումով, ամեն առումով դուք ձախողված եք։ Մեկ շանս ունեք դուք միասնաբար մեր ժողովրդի հետ միասին, նրա իրապես առողջ քաղաքական հատվածի հետ միասին, ձեր ձեռքի տված կազմել հակաճգնաժամային անցումային կառավարություն եւ միասնաբար այս վիճակից երկիրը հանել։ Ձեզանով թե առանց ձեզ երկիրը դուրս կգա այս վիճակից։ Բարի եղեք ձեր առաքելությունը, որ ստանձնել եք 18 թվականից սկսած, իրականացնել։ Եթե ոչ, չբացատրեմ, թե դա ինչ պատմական, բարոյական, քաղաքական հետևանքներ կունենա ձեզ համար, իհարկե ցավոք սրտի նաեւ մեր պետության եւ ժողովրդի համար, բայց մեր պետությունը եւ մեր ժողովուրդը կշտկի իր մեջքը։ Դա վերականգնելի է կորուստներով, բայց վերականգնելի է։ Այնպես որ ամբողջական կորուստ միայն դուք կարող, դուք եք ունենալու, մտածեք այդ մասին։ Այո։ Այսպես կարող ենք ասել, դա էլ ճնշման մի ձև է իմիջայելոց նկատի ունեց։ Հա, ուրեմն Վարուժան ջան, ես նույնպես այդ կողմով մի հատ կարճ բան ասեմ, որ ժողովուրդը է իշխանություն որոշողը։ Այսինքն, եթե ԱԱԲԳ-ը ժողովրդին հին իշխանություններով դա ԱԱԲԳ-ություն է, սարսափի մտնոլորտ ստեղծելու, որ մարդիկ վախից են, օհ, մենք ուրիշ մեկը չենք ուզի դու մնա, այսինքն մի տուր հներին, եւ այդ դրա անվանտակ արդեն Վանեցյան եւ Միքայել Մինասյան ակտիվանան, այսինքն կպատրաստեն իբր թե մեզ հանձնեն իրենց իբր ազգային երի Ա մենք էլ ճորտերն ենք, էլի ձերքից ձեր պիտի փոխանք։ Մենք էլ իբր թե, այո, իրաց կարծիկով դա միակ ելքն է անձրևանոցը կարգուտի ժամանակ, որը ցագ է դա անձրևանոցը։ Ուրեմն մի հատ հարց եկա այստեղ, թե ինչ կմտածենք Վարուժան Ավետիսյանը կամ ընդհանրապես սասնացերը կամ ազգային ուժերը Արևմտյան Հայաստանի մասին, մենք արդեն հրճակագրի մեջ նշել ենք, որ մեր իրավարար, այսինքն մեր իրավունքների կերակայությունը մեր պատմական հողերի վրա մենք պետք է հաստատենք, եւ դա մեր գերխնդիրներից մեկն է, եւ այս իշխանությունը ի վիճակի չէ տակադրել, ուրեմն իրենք պետք է զիջեն այն նոր ուժերին, որոնք որ ի վիճակի կլինեն եւ միջազգային հարտակներում եւ ընդհանրապես տարբեր մագարտակներում բարձրացնելու եւ պահանջելու մեր իրավունքները։ Ես իհարկե նաեւ ինչի համար պատասխանացի ձեր փոխարեն, որ այլևս նման հարցեր չտան եւ դաշնակցությունից հարց եկավ, նույնպես շեշտեմ, որ դաշնակցությունը ազատ է իր կամքի արդարության մեջ միանալու ազգային բևեռին, ազգային գաղապարախոսության եւ ազգային դեմոկրատական բևեռին, եւ առանցին հանդես գալու դեպքում մենք կթուլանանք։ Թող միանան, իհարկե մենք վերկուսակցական կազմակերպություն ենք, ինչպես գիտենք, եւ համահայկական, եւ բոլորը կարող են միանալ եւ ներգրավել այս եւ գործիքների ձևաչափով է կուսակցությունները որպես ռեսուրս են գործընթացի, իսկ դաշնակցության մասին մենք առանձին խոսք ունենք ասելու, իհարկե նախ նկատի ունենանք, որ մենք արտերկրում չենք հետապնդում դաշնակցության բնորոշ օրակարգերը, տասնամյակներով ձևավորված օրակարգը մենք իրենց դաշնակցության չենք հետապնդում։ Այո։ Արտերկրի հայությունը մեզ համար կարևոր է հայոց պետականության ամբողջական վերականգնման, ազատ անկախ միացյալ Հայաստանի ձևավորման գործին մասնակից անելու, ներգրավելու, նրա ներառականությունը ապահովելու տեսակետից։
Բայց մենք պետք է նաև նկատի ունենանք, որ հայաստանյան կառույցի ղեկավարությունը դաշնակցության դավաճանել է դաշնակցության ծրագրին, գաղափարներին եւ շարքերին նրա պատմությանը եւ պետք է դաշնակցությունը հայաստանյան իր կառույցի ղեկավարությունից մաքրվի։ Հակառակ պարագայում այս ղեկավար կազմը, այսօրվա հայաստանյան ղեկավար կազմը ընդհանրապես չի կարող հավակնել քաղաքական դերակատարության հայ ազգի եւ այս պետականության ներսում։ Սա շատ կարեւոր է ընդգծել, այսինքն խորը հարգանք ունենալով այն ամբողջ ընթացքի նկատմամբ, որ ունեցել է հայերապական դաշնակցությունը, այն բոլոր ձեռքբերումների, մակարումների, զոհաբերությունների նկատմամբ եւ հարգելով արտերկրում գործող դաշնակցության ընթացիկ օրակարգերը եւ շարքերին, բոլորին, այնուամենայնիվ մենք ասում ենք, որ հայաստանյան կառույցի այդ փոքրաթիվ ղեկավար կազմը որևէ առնչություն չունի թե դաշնակցության, թե հայ ազգի, թե հայ պետականության հետ։ Դա մի ժանգի, այսպես, շերտ է, որ պետք է մաքրել եւ հեռացնել։ Եթե այդ ուժը իր մեջ գտնի դաշնակցությունը, ինքնամաքրվի դրանից եւ ներգրավվի ազգային ազդագրական պայքարին, ապա շատ մեծ բան արած կլինի ընդհանրապես նաև մեր պատմության այս փուլում, այս շրջափուլում։ Եթե ոչ, ապա մենք ցավոք սրտի ականատես ենք լինում մարող մի երևույթի, շատ մեծ ափսոսանքով, բայց այդպես է։ Ինքնամաքրվելու դեպքում, ինչպես ամեն մի հայկական երևույթ, վերհառնելու մեծ ներքին ուժ ունի եւ շատ ցանկալի կլինի, եթե այդպես լինի։ Իսկ մենք խնդիր չենք տեսնում, մենք ընդհանրապես ազգային դաշտում մրցակիցներ չեն լինում, ազգային դաշտում լինում են գործակիցներ, եղբայրներ, աջակիցներ, մրցակիցներ, միայն այն հարցում, թե ով ավելի շատ ջանք կգործադրի հանուն ընդհանուր նպատակի։ Այս հարցում միայն կարող է, այսինքն դրական մրցակցություն կարող է լինել, որը ողջունելի։ Այո, իհարկե ողջունելի է, նաև ողջունելի է քննադատությունները, որը նաև մեզ ավելի շատ օգուտ կբերի, եթե սխալ ինչ որ բան գտեսնեն կողքից, երբ որ քննադատեն, իհարկե պոզիտիվ քննադատություն, մենք իհարկե կընդունենք այդ քննադատությունը։ Օտարինը չէ, մեջն է, եւ պետք է, այո, մերը, իհարկե մերը, հայերի քննադատությունը, ես թուրքերի քննադատությանը ոչ մենակ ուշադրություն չեմ դարձնել, ավելի ագրեսիվ պատասխան կուտում։ Այսինքն չէ, ես չեմ վախենա, որ թուրքը կարող է ինչ որ բաներ են հայտարարություններ են, մենք վախենալու բան չունենք, քանի պետությունը պետության դեմ է, ոչ թե քանագի հարց է այստեղ, այստեղ հավասարակշռության հարց է, պետական հավասարակշռություն, պետական մարմինների եւ պետական իշխանության, այսինքն պետության, մեկ ժողովրդի ներկայությունը, մյուս ժողովրդի հանդեպ, այսինքն իմ հողս բռնազավթողը իմ վրա չի կարող բարձր գոռալ։ Այսինքն մեր իրավունքը բնիկ ժողովուրդ որպես ավելի մեծ է, քան Թուրքինը, որը բռնազավթել է մեր երկիրը, նույնպես Ռուսաստանը, մեր իրավունքները բնիկ ժողովուրդ ավելի մեծ է։ Եվ հաջորդը խորհուրդ կդամ հարկելիներս, ովքեր որ մեկնաբանություն կգրեն թեմայի մեջ, գրեն թեմայից դուրս ոչ մի բանի չենք պատասխանելու, դա դիմացեք։ Ուրեմն Վարուժան ջան, մեկ հարց նույնպես, շատ հետաքրքիր հարցեր էս անգամ ուղիղ եթերում իմ ընկերներին տվեցի այդ հարցը, հարցրեցի դու ինչպես կվերաբերվեիք, եթե ձեզ մեկնաբանեին եւ գրեին ձեր անվան տակ, ինչպես Փաշինյանին, Աստված, Քրիստոս եւ պատմություններ։ Ես այդ նույն հարցը ձեզ պետք է տամ, դուք արդյոք կընտունեք նման մարդկանց նման մեկնաբանությունները, կամ կթողնեք նման մարդիկ նման մեկնաբանություններ ունենան, եթե դուք եղնիք պետության ղեկավար, այսինքն պաշտոնյա, նույնիսկ ազգային ժողովի Իմ շրջապատում ես չեմ, չկա, չեմ տեսել, չկա այդպիսի մարդ, որ նման
մարդապաշտական հակումներ ունենա և իր համար ընդունելի լինի դա։ Անգամ դա որոշակի մարդուն պետք է որոշակի տհաճություն և շատ խիստ անհարմարություն պատճառի նման երևույթը։ Եվ կարծում եմ, որ մարդը պետք է անմիջապես արձագանքի և ցույց տա իր օրինակով, որ չի կարելի նման կերպով ընդհանրապես վերաբերվել որևէ մարդու և իհարկե առաջնորդին ղեկավարին։ Ղեկավարը թիվ մեկ ծառան է պետության և ազգի թիվ մեկ ծառան է և պետք է ծառայի նման խոնարհ լինի ու ընդհանրապես հետամուտ չլինի իր անվան, իր փառքի, իր կոչման որոնումներին։ Ընդհանրապես պետք է դա իրեն չվերաբերվի, ինչպես մեր հսկաներից Արամ Մանուկյանը, օրինակ, երբ իրեն շատ համեստ կյանքով է ապրել, և երբ ասել են, ինչու ես դու այսքան շատ պարզ կենցաղով ապրում, ինչ սա չունես, անգամ նորմալ մահճակալ չունես, ասել է, դատարկ բաներով մի զբաղվեք։ Եվ վերջ, Առաջնորդի չկա… պահվածք, իսկական առաջնորդի պահվածքը դա է։ Այո, ինչ, ենթադրենք, լավ, ինչ կա այդ։ Այդ Եվ մեր Արամ օրինակը Մանուկյանը չէր այդպես, եթե հիշենք առաջին Հանրապետության հիմնադիր հայրերը, ես որևէ մեկին չեմ հիշում, որ այլ բնավորություն ունեցած լինի։ Կարծեմ նախարարներից Ալավերդյանն էր, որ երկու պաշտոն էր զբաղեցնում, այո չուներ անդրավարտիք, մեկ նախարարի դիրքից գրում էր մյուսին, որ ինձ խնդրում եմ հատկացրեք, և մյուս օրը գնում էր մյուս աշխատասենյակ, և այնտեղից պատասխանում էր, որ չունենք հնարավորություն, չգիտեմ որքանով է ինքը դա, իրեն բայց էր գրում։ իրականում, բայց այո, այդ օրերի, այդ ժամանակաշրջանի իսկապես վիճակը, և մենք բոլորս գիտենք, որ նրանց զավակները, ովքեր արդեն ունակ են եղել զենք բռնելու, բոլորը մարտնչել են հանուն Հայաստանի Հանրապետության, և գրեթե բոլորը Այո։ զոհվել են հանուն Հովանես Հայաստանի Հանրապետության, մարդիկ իրենց ամբողջ ընտանիքն են, ընտանիքը իրենց սերունդն են զոհաբերել, և Թումանյանը նույնպես այդ տեսակն է եղել, և այսօր ես չէի իմանում, կարդացի, որ մայրը նորածին երեխան, գրկին, սարդարապատին, Այո։ ճակատամարտին է մասնակցել, Այո։ այսպիսի մարդիկ են եղել, և հիմա էլ մեր սերունդի, մեր ժամանակաշրջանում էլ կան այդպիսի մարդիկ, թեկուզ 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ մեր Այո։ երիտասարդ սպաների և զինվորների այդ Հերոսությունը աննկարագրել է հերոսությունը։ անորակ պետագործությունը, այդ արիությունը, այդ ամրությունը, պետականությունը նյարդերով գիտակցելու դրսևորում էր դա, ուրիշ ոչ մի բան, մարդը հասկանում է, որ առաջին գիծ է իրեն վստահված, Այո։ պետության շենքի արտաքին պատի պահպանությունն է իրեն վստահված, և ինքը կյանքի գնով կանգնում է մինչև վերջին շունչը, և կանգնում է արժանապատվորեն։ Սա երևույթ է, և սա է, որ իսկապես լիցք է տալիս արդեն մեր նորագույն պետականությունը կերտելու ընթացքին։ Այո։ Հենց այնպես ոչինչ չի լինում, հենց այնպես ոչինչ չի լինում, տա Աստված, որ այս եղած զոհաբերությունները բավարար համարվեն։ Տա Աստված, իհարկե։ Վարուժան ջան, շատ հետաքրքիր զրույց է, կուզեմ շարունակենք, բայց գիտեմ, որ շատ սուղ է ժամանակը։ Մի հատ վերջի համեմատություն կամ, կարելի է համեմատություն անել, բայց մի քիչ ուրիշ ձևի էլի, տարբեր համեմատությունը։ Ուրեմն Հովհաննես Թումանյանը այդ ժամանակ իհարկե կառավարությունում էր, մենք գիտենք, և ինքը երբ որ տուն գնար շուկա ապրանք բերելու, ինքը իհարկե շատ քիչ աշխատավարձ ուներ, շատ
սահմանափակ էր, ուներ 13 երեխա, ինչքան գիտեմ, չէ, որից մի քանիսը Տաս զոհվեցին, երեխա, 10 երեխա, տաս եւ տաս երեխա, որոնցից նաեւ կարծեմ երկուսն է, թե մեկը զոհվել է այո, Սարդարաբադում, երկուսը, երկուսը, եւ ինքը ոչ տալու պատում, այո, հա զոհվել է, բանում, չէ, Սարդարաբադում մեկը զոհվել է, ինչքան գիտեմ, իրա զավակներից, ինչքան գիտեմ, տեղը գիտեմ, որ երկու զավակ զոհվել են. Եվ ինքը հաց տունը տանելուց ու դերիկ տունը տանելուց ոչբերի մոտով անցնելից միշտ հացը բաժանել է ոչբերին, այսինքն դա մեծ օրինակ է բանաստեղծություն արտասանող վարչապետին, որ սաստի իր անձնակազմը պարգևավճարներ կրելու սովորությունը վերջացնեն, քանի այն ժամանակվա կառավարությունը ուներ Ամերիկայի օգնությունը, բավական մեծ գումարներ էին հավաքվել եւ այդ գումարները կարող էին նաեւ մարդկանց ձեռք գալ, բայց այսօրվա դրությամբ դա անհամեմատելի է, բայց Թումանյանը լինելով բանաստեղծ եւ կառավարական այր, այդ օրինակը ինչպես է ձեր կյանքում օրինակ ծառայելու որպես բանաստեղծ եւ որպես քաղաքական գործիչ եւ դասված նաեւ կառավարական։ գիտեմ, մի քիչ ծավալուն նաև Ծավալուն հարց մեկնաբանություն է։ պարունակող հարց եք տալիս։ Իհարկե Թումանյանը եւ մյուս մեծերը բոլորիս համար օրինակ են, կարճ ասեմ, որ այն Ինչ խրատ կա ասում են ավելի մեկիզմ շուտ չունի, նաև։ բայց իր այդ ուլտրալիբերալ մանր բուրժուական, ինչպես Իգոր Մուրադյանը կասեր, Այո։ մտածելակերպով, ուլտրալիբերալ մոտեցումներով հնարավոր չէ խորը համակարգային ճգնաժամի մեջ հայտնված եւ արդեն այս համավարակի բերած մարտահրավերներով հավելյալ կերպով համալիրացվող, արդեն չեմ կարող ասել քանի աստիճան ունեցող եւ ինչ խոր կուշերտ ունեցող ճգնաժամից երկիրը դուրս բերել այդ նշածս հոգեկերտվածքով եւ մտածելակերպով։ Սրանք ընդհանրապես Ան անհամապատասխան են, համապատասխանում է, այո։ անհամատեղելի են, անհամատեղելի են դատավորին կաշառք, շատ աշխատավարձ տանք, որ կաշառք չվերցնի, հարկայինի աշխատողին պայմանական եմ ասում տանք շատ աշխատավարձ, որ չթաքցնի։ Դե եկեք սպաներին էլ շատ աշխատավարձ տանք, որ դավաճանեն հայրենիքին, սա ինչ ասելու բան է։ Այո։ Այս մոտեցումներով մենք չենք կարող այս վիճակից հանել։ Եղբայր, ով չի կարող, ով չի ուզում, թող հեռանա, կգան նվիրյալներ այդ գործը կանեն։ Այո։ Փառք Աստծո, այսօր եւ արտերկրում եւ Հայաստանում մենք ունենք փայլուն կրթություն ստացած հիմնականում երիտասարդ կադրեր, որ պատրաստ են անգամ իրենց նյութական միջոցները ներդնել, միայն թե երկիրը այս վիճակից հանել։ Այո։ Եվ աշխատավարձ է շատերի չեն ուզելու, ոչ թե պարգևատրում։ Չեք կարող առանց դրա մի արեք։ Այո։ Շատ Ձեզ շատ ոստիկը ճիշտ։ պարտական չէ։ Շատ ճիշտ։ 16 թվականի ուրեմն ապրիլին զինվորը, որ կանգնած էր խրամատում, պիտի ասեր, դե գիտեք ինչ, այսօր սոված եմ, մնացել չեմ կռվում, օրինակ ինձ հաշ չեն հասցրել, փամփուշներս քիչ են, չեմ կռվում եւ այլն, բայց ինչու՞ չասեց։ Քանի նվիրյալը։ Անհետանալի է, անհետեթ է։ Քանի նվիրյալներ են։ Այդպես չի կարելի քննարկել։ Այսօր լսում եմ, ասում է պարոն Փաշինյանը, որ մի ասեք, որ դիմակները թանկ են, տախտնային պայմաններում կարող եք դիմակ կարել, հետո եթե մարդը ակնոց է դնում, չենք ասում ակնոցը թանկ է, օճառը թանկ է, լվացվելուց չենք հրաժարվում եւ սա ի՞նչ համբերություններ է։ Սա անհետ Ակնհայտորեն հայտարարություն է։ դիմակը մի քանի անգամ թանկ է վաճառվում։10 Հնարավոր անգամ, չէ՞ այս պայմաններում կարգավորել այդ հարցը։ 10 անգամ, 10 անգամ։ Հնարավոր է, Այո։ հնարավոր է, ինչու չեն կարգավորում։ Ցանկություն չունեն, կարողություն չունեն, երկուսը միասին, թե ուրիշ բանկա դրա տակ տակնված, թե բոլորը էլի միասին, Բոլորը սրանք հարցեր են, միասին որ իմ արդեն շատ են կարծիքով։ մտահոգում։ Այո։ Բոլորիս են մտահոգում, արդեն չի կարելի այսպես։ Այո։ Մի Օրինակ, խոսքով, Վարուժան ջան, ավարտենք, Այո, ավարտենք երևի լավ, լավ Լավ նոտայով, նոտայով, այո։ Վերստին շնորհավոր։ Այո, մեր ժողովրդին անկախ պետականության վերականգնման, անկախության տոնի արթիվ
Լավ իմաստով այսպես չի մնա, իհարկե մենք վերելքի մեջ ենք, հոգեմտավոր վերելքի մեջ ենք եւ շուտով դրա պատուգները մենք տեսնելու ենք Անպայման. իսկապես եւ Արցախի դե յուրե միացման գործընթացի ավարտի եւ ընդհանրապես այլ ավելի ընդարձակման Հայաստանի մեծ հայրենադարձության իրապես ինքնիշխան կենսունակ պետության կայացման արդյունքները մենք փուլ առ փուլ տեսնելու ենք եւ նաեւ ուզում եմ նկատի ունենանք, որ ազատ անկախ միացյալ Հայաստանի գաղափարը եւ դրան ուղղված միջազգային իրավական քայլերը, այն մի գո, եթե մենք նախաձեռնենք այդպիսի գործընթաց եւ իրավարար վճռի իրականացման ճանապարհը բռնենք, ապա դա լրացուցիչ եւ բավականին ծանրակշիռ նաեւ անվտանգության ռեսուրս կտա մեզ, որովհետեւ եթե դու քո իրավունքների վերատիրացման ընթացքի մեջ ես միջազգային ասպարեզում, դու նախ սուբյեկտ ես եւ բացի դա արդեն ապահովված ես, որովհետեւ դու դիմել ես պայմանական ասած միջազգային դատարան, ամբողջ աշխարհը քո վրա կիզակետված է իր բոլոր ուշադրության, այսպես գայրաների բոլոր զորություններով, եւ դու այդ ամենի կենտրոնում գլխավոր խաղացողն ես, գլխավոր դերակատարն ես։ Սա շատ լուրջ անվտանգային մի պատյան է Այո. մեզ համար լինելու, եթե մենք այս ճանապարհը բռնենք։ Բավական է, հարկավոր է թոթափել թրքաբոլշևիկյան կեղծ քարոշության բեռը և ազատորեն շնչել մաքուր, ազատ, անկախ, միացյալ Հայաստանի օդը ու գնալ դեպի այդ նպատակը։ Մենք ուրիշ ճանապարհ չունենք, դա մեր կյանքի ճանապարհն է։ Այո, Վարուժան ջան, Իրավ շնորհակալություն։ հաջողություն, ինքնիշխանություն և միացյալություն։ Շնորհակալություն Վարուժան ջան, բոլոր դիտորդների անունից շնորհակալություն, որ ժամանակ Շնորհակալ եմ բոլոր ստեղծեցիք, դիտորդներին։ տրամադրեցիք եւ Ձեզ եմ շնորհակալ։ այո, Ներսում շնորհակալություն բոլորին, որ իրենց այսօրվա իր գունը անցկացրեցին մեզ հետ, մի քիչ գոնե գիտելիքներ նաեւ ձեռք բերեցին ձեզանից եւ ինչպես միշտ ես էլ ձեզանից սովորեցի։ Շատ շնորհակալ եւ բարի գիշեր բոլորին։ Շնորհավոր մեր մայիսի հաղթանակի, իսկական հաղթանակի եւ անկախության տոնը առայժմ։